Իբանաձև հայտարարությունը, հա, քաղաքական, ուրեմն քննադատության թիրախը դիմախոսների կողմից այսպիսի մեկնաբանություններ կան, որ կնխորությամբ իր նախկին սխալները պաստորին չի վերլուծել։ Եթե չքննադատեն, ես կվիրավորվեմ։ Ես էլ անկեղծ եմ ասում, կվիրավորվեի, երևի դուք ուշադրություն եք դարձրել, վատ փոքր հետադարձ հայաց անդրադարձ կատարել քաղաքապետի ընտրությունների։ Չենք մասնակցում, գնացեք դուք ինքներդ որոշեք ձեր քաղաքապետին, ամբողջ կարոզարշավը կարոզվեց ՀԿ-ի շուրջ, այսինքն ինչ-որ վտանգ կա ՀԿ-ից։ Հիմա էլ, մենք ինչ ուզում ես ներկայացնել, ամենաիդեալական փաստաթուղթը, եթե այդ փաստաթուղթը տանք իրենք գրեն, մենք բերենք ներկայացնենք, դորենք բնականաբար ասում են, ուրեմն այստեղ մի բարձրանց քայլը որն է, եւ պետք է նորից քննադատեն, բայց բնականաբար մենք քննադատության ենք ենթարկվելու եւ դրանից շատ ուրախ ենք, իսկ փաստաթուղթը, դա քաղաքական եւ պատմական փաստաթուղթ է, ես խնդրում եմ դուք դա վահեք մեկ երկու տարի։ Խորությամբ վերլուծված է իրավիճակը, բավականին մարդը ՀԿ-ն դասեր քաղել է անցյալից, այդ փաստաթուղթով դա արտացոլված է։ Եթե ՀԿ-ն դասեր չքաղի, անիմաստ է այս բոլոր քայլերը այս ընտրության գնալը։ Եթե ՀԿ-ն սխալներ չունենար, նման իրավիճակ չէր ստացվի։ Եթե չընդունվի այդ սխալները, դա արդեն իսկ նշանակում է, որևէ մենք քայլ ապագայի նկատմամբ վիճակը չենք կատարելու, և սխալներից դասեր քաղելով պետք է ապագան կերտենք, և այդ դասերը քաղվածի։